Շինանյութի անվանում դաշտում գրեք այն շինանյութը, որի համար ցանկանում եք տենդեր հայտարարել։ Կարող եք ընտրել առաջարկվող տարբերակներից, իսկ անհրաժեշտ շինանյութի բացակայության դեպքում ինքնուրույն լրացրեք անվանումն ու հայտարարեք։ Այնուհետև լրացրեք տենդերի տվյալները, նշեք շինանյութի քանակը և ընտրեք չափման միավորը։ Մեկից ավելի շինանյութ ներառելու դեպքում սեղմեք ավելացնել շինանյութ դաշտին և մուտքագրեք հաջորդ շինանյութի անվանումը։ Եթե չեք ուզում ներառել որևէ գրանցված ապրանք այդ տենդերում, պարզապես սեղմեք զամբյուղի նշանին և ջնջեք այն ցուցակից։ Անհրաժեշտության դեպքում կարող եք կցել լուսանկար շինանյութն ավելի հստակ ներկայացնելու համար, ինչպես նաև թողնել մանրամասն նկարագրություն ձեզ անհրաժեշտ ապրանքի հատկանիշների մասին։ Եթե ցանկանում եք, որ շինանյութն առաքվի, ապա առաքում դաշտում նշեք «Այո» և լրացրեք առաքման հասցեն։ Բանվորական ուժի անհրաժեշտության դեպքում նույնպես նշեք «Այո»։ Ընտրեք, թե որ հարկ պետք է բարձրացվի շինանյութը և նշեք վերելակ առկա է, թե ոչ։ Ընտրեք առաքման ամսաթիվ և նախընտրելի ժամանակահատված։ Կարող եք նաև գրել ընդհանուր մեկնաբանություն ամբողջ տենդերի վերաբերյալ։ Սեղմեք հաստատել կոճակը։ Վերջ, մրցույթը ստեղծված է։ Մոդերատորի կողմից հաստատվելուց հետո այն կուղարկվի վաճառողներին։ Ամեն նոր գնառաչարք ստանալիս դուք կծանոթվեք այդ մասին։ Մուտք գործեք ակտիվ բաժին, այնտեղ կտեսնեք ձեր հայտարարած տենդերը ակտիվ կարգավիճակով։ Սեղմեք տեսնել կոճակը գնառաչարկների բաժին անցնելու համար։ Այստեղ կհայտնվեն բոլոր այն վաճառողների առաջարկները, ովքեր տվյալ պահին արդեն արձագանքել են հարցմանը։ Գնառաչարկում կտեսնեք շինանյութի առաքման բանվորական ուժի արժեքները և ընդհանուր գումարը։ Սեղմելով կոնտակտներ կոճակին կարող եք ծանոթանալ տվյալ վաճառողի հասցեին, աշխատանքային ժամերին, ինչպես նաև տեսնել հեռախոսահամարը ճշտումների և հավելյալ տեղեկությունների համար։ Նախընտրած տարբերակը գտնելուց հետո սեղմեք ընտրել կոճակը։ Այս դեպքում տենդերը կտեղափոխվի ընտրված տենդերներ բաժին և ձեր կոնտակտային տվյալները հասանելի կդառնան ընտրված վաճառողին։ Սեղմեք հաստատել։ Վերջ, ձեր ընտրությունը կատարված է և վաճառողը կծանոթվի իր գնառաչարկի ընտրության մասին։